ինչպես եք գնահատում կաթողիկոսի ելքից դուրս գալու արգելքը։ Իր ապահովության բանով ճիշտ է, որ չի գնում, որովհետև ամեն խուլիգանություն սրանք կանեն, առանց հաշվի առնելու, թե կաթողիկոս է, թե տարիքով մեծ է, վերջը։ Իսկ դուք ինչ կասեք։ Նույն բանը։ Սխալ քաղաքականություն են վարում, ուրիշ ոչ մի բան։ Ձեր կարծիքով եկեղեցին եւ պետությունը պետք է առանձին լինեն, թե Պետք է առանձին լինեն, ինչպես կար։ Դարերով ա դա եկել, հիմա նոր, չգիտեմ, ինչ են հորինում։ Ուղղակի իրանք այնքան ագահ են, չեն կշտանում։ Հիմա էլ աչքները դրել են եկեղեցու հարստության գանձերի վրա։ Ուրիշ ոչ մի բան։ Թուրքի կամակատարներն են, ուզում են, որ թուրքին Ծառայեն։ Ծառայեն, ուրիշ ոչ մի բան չկա։ Որովհետև ինքն էլ է Եթե երևի պետությունը ծնել վտանգի մեջ է, եկեղեցին չխառնվի, պետք է խառնվի։ Եվ ճիշտ քաղաքականություն ա վարում, որովհետև շատ սրանց հետ գլուխ դնի, սրանք խուլիգաններ են։